Բարև բոլորին եւ բարի գալուստ AGTV Alik։ Այսօր ձեր ուշադրությանն եմ ներկայացնելու պատճանների մի շարք, որոնք հիանալի լուծում կլինեն ձեր հեռախոսների համար։ Դրանք հիանալի կպաշտպանեն ձեր թանկարժեք iPhone-ները եւ կօգնեն ձեզ տարբերվել մյուսներից։ Նախքան սկսելը դրեք ձեր լայքերը եւ միացեք Alik-ին։ Գնացինք։ Առաջինը դա կպչուն պատյանն է։ Պատյանի հատուկ մակերևույթը կպչում է ցանկացած մակերեսից ավելի հարմարավետ դարձնելով այն օգտագործելը։ Ստեղծված է iPhone 6-ից մինչև iPhone 7 Plus մոդելների համար։ Սիլիկոնե 3D պատյան։ Գեղեցիկ լուսանկարներով եւ գրվածներով փափուկ պատյանները դուր կգան նրանց, ովքեր սիրում են լինել ուշադրության կենտրոնում։ Ստեղներով պատյան։ Այս պատյանը թույլ կտա ազատ ժամանակը լրացնել ստեղծագործելով։ Փափուկ պատյանը շատ ամուր գրկում է հեռախոսի եւ պաշտպանում հարվածներից, համապատասխանում է iPhone 6-ից մինչեւ 8 Plus մոդելներին։ Թափանցիկ պատյան։ Այս սիլիկոնե պատյանի վրա պատկերված է հեռախոսի ներքին մեխանիզմը, ինչը շատերին կարող է մոլորության մեջ գցել, բայց այն շատ լավ կպաշտպանի սիրելի սմարթֆոնը վնասվածքներից։ Պատյանը iPhone 6-ից մինչեւ 6S Plus-ի համար է։ Ջերմազգայուն պատյան։ Եթե որևէ մեկը վերցրել է ձեր հեռախոսն առանց թույլտվության, դուք միանգամից կիմանաք այդ մասին, քանի որ ջերմազգային պատյանը հենց դրա համար է։ Ձերքի շփումից այն վարքյանական փոխում է գույնը, համապատասխանում է iPhone 5S-ից մինչև X մոդելներին։ Հաջորդը դա պատյան Tetris-ն է։ Այս խաղը երբեք մոդայից դուրս չի գալիս։ Պատյանը ձեզ կփրկի ձանձրույթից եւ հեռախոսի վնասվածքներից, ինչպես նաեւ թույլ կտա հիանալի ժամանակ անցկացնել, համապատասխանում է iPhone 6-ից մինչև iPhone X մոդելներին։ Պատյան շուրթեր։ Վառ սիլիկոնե պատյան վառ անհատականությունների համար։ Ձեռքում պայլը հարմար է եւ հիանալի կպաշտպանի հեռախոսը քերծվածներից ու հարվածներից։ Այն iPhone 5-ից մինչեւ iPhone 8-ի համար է։ Պատյան հակաս սթրես։ Ծանրույթի ժամանակ շատ լավ զբաղվում կլինի այս փուչիկներ պայթեցնելը։ Նրանք շատ արագ վերականգնում են իրենց նախկին ձևը։ Ոստի պայթեցնել կարելի անվերջ։ Պատյան iPhone 5-ից մինչեւ iPhone 6-ի համար է։ Պատյան շոկոլադ։ Սիլիկոնե պատյան քաղցրասերների համար։ Բարձրացնում է տրամադրությունը, հաճելի է աչքին եւ պաշտպանում է քերծվածներից ու փոշուց։ Ստեղծված է iPhone-ի բոլոր մոդելների համար։ Պատյան սելֆի ձողով։ Բոլոր սելֆիասերների համար այլևս կարիք չկա ամենուրեք ձեզ հետ տանել սելֆի ձող։ Այս հատուկ պատյանը շատ հեշտությամբ կվերածվի հարմարավետ ձողի։ Նախատեսված է iPhone 7-ից մինչև 8-ի համար։ Եվ վերջում հիշեցնեմ, որ այս բոլոր պատյանները կարող եք գնել AliExpress կայքից։ Իսկ այսօրվա համար այսքանը։ Կհանդիպենք շուտով։ Ստեսություն։